Բանակում երբ չեմ տեսը, ինչ եկել եմ ես մի տարվա մեջ, երբ չեմ տեսը, կամ եկավ մի հատ կամ երկու հատ տեսած եմ, բայց չեմ հիշում, վաբշը չեմ հիշում տենց դեպք, երբ չեմ տեսը։ Միջև բանակ գալս էլ մի հատ երազ էի տենում հիմնական, ինչ որ ժայռից միշտ ընկնում էի։